Նա խաղացել է ժամանակի խոշորագույն դերասանների հետ. Խորեն Աբրահամյան, Վարդուհի Վարդերեսյան, Ժենյա Ավետիսյան, Մհեր Մկրտչյան. Բազմաթիվ ներկայացումներ, տասնյակ ֆիլմեր ու բեմադրություններ, բայց նրան ճանաչում են միայն որպես սերիալի դերասան. Նկարահանման տաղավար, թե թատերական բեմահարթակ, իսկական կինո, թե անհավանական սերիալ, կյանք, թե իրականություն, որն է նախընտրում մեր այսօրվա հյուրը։ Ողջույն, և այսպես այսօր մեր տաղավարում է սիրված դերասան Սամվել Սարգսյանը։ Ողջույն, շատերը ձեզ այսօր ճանաչում են իբրև սերիալների դերասան, ինչպես եք վերաբերվում այս փաստին։ Հանգիստ։ Չեք ուզում ասել, բա դու չեք տեսել իմ այս դերը, այն դերը։ Դե հիմա բոլորը հետ չես նստի, պիճես թե, բա դուք չեք տեսել, կամ չենք տեսել, կամ էլ տեսել ենք, շատ հաճախ լինում են այնպես, որ ասենք, ասում, ախեն դուք եք եղել։ Տեղն են բերում։ Հա, տես։ Սերիալից դուրս ուրիշ բաների մասին, որ խոսվում է, մենք տես բան ենք տեսել ինչ-որ ներկայացում, բայց ձեր նման էր, ես էի, ինչ եք ասում։ Առաջին անգամ հիշում եք, երբ խաղացիք ձեր դերը, առաջին դերը, նկատի ունեմ մանկության տարիների։ Մանկությունում տես բաներ չեմ արել։ Չեք արել, երբ է եղել։ Դպրոցում է եղել։ Դպրոցում 8 կամ 9-րդ դասարանում էի, անկավարժական ինստիտուտ էր մամաստարել, որ շփվեմ իրանց հետ, որովհետև ես ուզում եմ գնալ այդ ուղությամբ, ինքն էլ տեղ ծանոթ ուներ, Նորա Ավակյանը բեմական խոսքի դասատուկ էր, տարան Մալյանի կուրս, Հենրիկ Մալյանը կուրս ուներ հերիսրական, այնտեղ սկսեցի գնալ գալ իրանց մոտ, նրանք էլ վերցրեցին իրանց դիպլոմային ներկայացման մեջ դեր տվեցին, ջալ-ջալ։ Այդ էլ ինչ դեր, Շվարց, գոլի կարոլ, մերկ թակավորը, թակավորի մերկ դերում, մերկ թակավորի։ Լավ բարակամեր, ստացվեց։ Հետ է եղել առաջին անգամ, որ բեմ եմ բարձրացել։ Դուք ասացիք, երբ որոշեցի այդ ուղությամբ գնալ, իսկ ինչպես ստացվեց, որ որոշեցիք, որ ուզում եք ընտրել թատրոնը, դերասան եք ուզում դառնալ։ Չգիտեմ, սիրում էի այդ գործը, ուզում էի, այդպես էլ գնացի։ Իսկ դպրոցում բացի այդ դերասանական հակումները կամ ինչ-որ խաղալուց բացի, դպրոցում ինչ աշակերտ եք եղել, ինչպիսի աշակերտ եք եղել, ինչպես եք սովորել։ Որոշ առարկաներից շատ լավ էի, որը որ սիրում էի լավ էի սովորում։ Ինչ էիք սիրում։ Հումանիտար առարկաներ, ասենք հայրեն, ռուսերեն, պատմություն, աշխարհագրություն, նկարչություն, ձեռքի ուսուցում, ֆիզկուլտուրա, երկ, բան։ Իսկ այն բարդ առարկաները, որ ֆիզիկա, քիմիա, մաթեմատիկա, հանրահայտ, այնքան որ զորով էլ, ոնց որ երկուս չստանաս այդ քանը։ Առաջարկում եմ այս պահին գնալ ձեր դպրոց։ Գնացեք։ Ճամփորդել դեպի ձեր մանկություն։ Համեցեք։ Սենց էլ հիշում էի եղել։ Ունենք բազմաթիվ դերասաններ, որոնք ավարտել են մեր դպրոցը և իհարկե հպարտենք Սամվել Սարգսյանին ներկայացնելով, որը նույնպես ավարտել է ԳԱԻ անվան թիվ 129 դպրոցը։ Այսօր պատրաստել ենք նրա համար մի փոքր անակնկալ, որը սիրով կներկայացնեմ։ Ահա այս ստենդը, որտեղ փակցրել ենք նրա վերջին տարին 71-72 թվականի Մատյանի վերջին էջը 10-րդ դասանի, ահա իր անունը Սարգսյան Սամվել, իր գնահատականներով։ Եվ ուզում եմ ցույց տալ, էլի պահպանվել է այդ թվականից նրա ծնողի կողմից երկու փաստաթղթերը, որտեղ նշում է, որ հարգելի պատճառով Սամվելը բացակայում է, խնդրում է դասղեկից, որպիսի հարգելի համարեն նրա բացակայությունը։ Դե իհարկե այսպիսի իր կինոնկարներից պատկերներ, հատվածներ, իր կենսագրականը, և Մատյանում էլ նայում եմ, այդքան էլ փայլուն գնահատականներ չունի, բայց սերը արվեստի նկատմամբ երևի ավելի ուշարտացել է և տարել իրեն կինո, թատրոն և ինչպես կասեր Խորեն Աբրամյանը, իսկական թատրոն։
Ուզում եմ մի երկու ստենդ ցույց տալ, ինչու համար կապված Սամվելի հետ, որովհետև այս ստենդերում դուք կտեսնեք, մեր առաջին շրջանավարտները, այդ թվում Սամվելը, գնացել են Գայի հետքերով, Տուշնա, Ուլյանովսկ, և նրանց մեջ է նաև Սամվելը, ահա։ Հետագայում, եթե Սամվելը կուզենա գա դպրոց և կգտնի իրեն, միգուցե մյուս նկարներում էլ, ավելի հաճելի կլինի դպրոցի համար և իր համար էլ հիշողություն է։ Ես տես բաներ չեմ հիշում, ճիշտ ասած, Գայի հետքերով։ Իսկ ընկեր Թորիկյանի ինչ առարկա էր դասավանդում, որ բացակայել է։ Թորիկյանն ո՞վ է։ Գրած էր, ընկեր Թորիկյան դասին բացակայել է։ Երևի անատոմիա։ Անատոմիա։ Անատոմիա դից առարկա կա։ Կա։ Թե բուսաբանությունը, չորս մի բան։ Բոլորն էլ կան։ Բուսաբանությունը։ Բուսաբանություն։ Ձեր կյանքում ծնողները ձեր ինչ դեր են ունեցել։ Շատ կարևոր։ Ում հետ էիք կապված ամենաշատը։ Մամայի, որովհետև պապան քիչ էր տանալինում, զբաղվում էր մաման։ Պապան, ասենք, խառնվում էր այն կարևոր գործերի ժամանակ, ասենք, ես դասարանը փախցրել տարել էի այրոպորտ, որովհետև մեր դասղեկը տարիներ շարունակ մեր դասղեկն էր եղել, Տիկին Հարությունյանը, ընտանիքով գնում էին Հնդկաստան, Դելի։ Բավոն չգնանք ճանապարհին, չէ՞, դասից փախանք, սախից ստանան, դասարան հավաքեցի, տարա Հնդկաստան, այրոպորտ։ Հնդկաստան։ Օտանավակայան, տարանք ճանապարհ դրեցինք, բան ընդդեմ ոտքով գալիս ենք, բան, Երևան։ Ջայլ տղեկ երեխեք ենք, էլի, հիմա ինչ կա դրա, ինչ ճանապարհ ա, չէ՞։ Եկա տեսա պապայի մեքենան դպրոցի այո տկանինացը։ Արդեն շուխուրը դրել էին, աղմուկ աղակ, բան, ես քովը ուրա, այդ հաստատ Սամվելն արե, նոր ենց կանչել էին պապայիս։ Այսկն կազմակերպչի լավ համարում ունեիք։ Այո։ Դասարան։ Հիմնականը բավ բաներ էին կազմակերպչում, հարևան դասարանի հետ կռի բաներ։ Դպրոցից հետո Երևանի գեղարվեստաթատերական ինստիտուտ։ Չէ, սկզբից ես մանկավարժական դիմեցի կտրվեցի։ Պատահաբար։ Ես էլ չասացի, որ դուք ասաք, դուք ասեք։ Դե որովհետև սկզբից տենց էի որոշել, որ մանկավարժականի ռեժիսորական, հետո ընկերներս բան ընդեղ արդեն այդ ասեցի Մալյանի կուրսի ժողովուրդը բան, Արման Մանարյանն էր կուրս հավաքում, ինձ 3-5 դրեց, 3 տուր ա, 3 փուլ ա անցնում ես քննություն, 3-5 դրեց, հետո ինչ-որ մի քննությունից կտրվեցի, ուտես, ասենք մասնագիտական 3-5 ես տա, գնում ես ինչ-որ հայրեն գրավորից կտրվում ես։ Ինտենց չեղավ, չընդունվեցի, ու գնացի աշխատելու քարհանքներում։ Այսինքն քարհանքում 1 տարի տևեց ձեր աշխատանքը։ Հա, այսինքն միջև մյուս տարի քննություն։ Արդեն ընդունվեցիք, հասանք հարցիս Երևանի։ Հատերականը գնացի, որովհետև ինչ-որ մեկը խորհուրդ տվեց, բայց ասեց այնտեղ պրծնում ա քննությունները ավարտվում ա հատերականում, որը սկսում ա մանկավարժական, գնա տուրնդը, եթե կդրվես իր էլի գնա քո մանկավարժականը։ Ես գնացի, ընդունվեցի միանգամից։ Իսկ այնտեղ ինչպես էիք սովորում և ինչպես էիք կազմակերպում, ասենք, կուրսի կյանքը։ Ընդեղի սովորելը, էլի ասեմ, առարկաներ կան, որոնք նրանցի ապսուրդ է, անիմաստ բանա, թատերական ինստիտուտում, եթե ապենք ՍՄԿԿ պատմություն… Հայ ժամանակ հետ մյուս կա… Իպեր ինչ էլ է։ Անցնում էինք։ ՍՄԿԿ պատմությունը չէ, ուչ ուրիշ բաներ, ավելի բարդ բաներ ինչ ուր ավելի… Գիտական կոմունիզմ։ Կոմունիզմ բան տես… Հատկապես գիտական։ Իսկ մասնագիտականը… Ոչ մեկս ոչ բան չէ… Իսկ մասնագիտականին ինչպես էիք վերաբերում։ Ես ամբողջ կուրսի համար էտյուդներ էի գրում։ Այնտեղ բանը մասնագիտական քննությունների ժամանակ պետք է ինչ-որ սկզբից սկսում, ասենք էտյուդներով, հետո խմբակային էտյուդ, հետո նոր արդեն ներկայացումներից ինչ-որ հատվածներ, հետո նոր արդեն ամբողջ ներկայացումը, դա արդեն դիպլոմայինի ժամանակ է։ Ես ինչ-որ շատ նվիրված աշխատում էի, բոլորի համար էտյուդներ էի գրում, հետո բեմադրում էի, հետո խաղում էի, բան տենց, Ղապլանյանն էր շեֆը, հետո ինչ-որ ջայել էիր, ինչ-որ եթե լավ բան էիր տեսնում, մնում էր դրա ազդեցության տակ ու համարյա նույն բանը անում էիր, ասենք թե, նրանքան տենց բան եղել էր, Ղապուն եկավ, նստեց նայեց, ասեց, գիտեք ինչ նա հետարքիր, երեխեք ջան, Սամվել,
Asta ți-e arată, aneți apuș panele ca nu bați, aneți meți lărgiuțiam, urmar tu mehcă care să. De ima s-o vorbim, când gândim că el nec meți ana cu tân și nicio. Moscova ni strazu stroile. Moscova ni strazu stroile. Nu te înțeleg, rapșina e. Parme, la, mai par suci, nasme, dupti parog, dar n-aș. E to ieri cu mei, nasme, dupti ieri cu dar n-aș. Nici asta s-a sumit, nu. Ուսումնականներին արդեն աշխատում էիք Գյումրիում, Վարդան Աճեմյանի անվան Պետական դրամատիկական թատրոնում։ Այս ժամանակ Աճեմյանի անվան չէր առաջին, հա՞։ Ինչ որ Մրավյանի անվան, ոչ ոք չգիտեր Մրավյանն ով, բարձր հեղափոխական։ Եվս մի հատ աբսուրդ էլի թատրոնը դներ ինչ որ հեղափոխական գործչի անվան։ Այսօր արդեն Աճեմյանի անվան։ Եվ 85 թվականին ստացակ առաջարկ նկարահանվելու, զարմացած նայեցի կարնե, չէ՞։ Նկարահանվելու մեր մանկության տանգո ֆիլմում, ինչ է 85-ին էր։ Այո։ Գիտեմ չեմ։ Ինչպես ընդունեցիք այդ առաջարկը եւ ինչ էր նշանակում օրինակ Մհեր Մկրտչյանի հետ խաղալը։ Ընդունեցի սարսափահար։ Պարտավորեցնող էր, վախեցնող։ Որովհետև վախեց, դա այլ եմ ամենաառաջի մեծ ֆիլմ գեղարվեստական, որ մեծ դեր բանն էլ, որ պատմությունն էլ իմանում ես, թե ինչի մասին է, ում ես խաղալու, ում հետ ես խաղալու, ասինքն Ֆրունզիկ Մկրտչյան։ Ում կողքին ում ես խաղալու։ Հա, ում կողքին, ասինքն Ֆրունզի հետ խաղում ես իր մանկությունը, պատանեկությունը, ասինքն ես խաղում էի Ֆրունզի պատանեկությունը, Ֆրունզը խաղում էր իր հոր դերը։ Գալա նորնստել մաման էր, այսինքն դժվար բան էր վախենալու, ուզում էի շատ բան։ Ով առաջարկեց այդ դերը ձեզ։ Ալբերտ Մկրտչյանը, ռեժիսորը։ Ավանդել էր լեննական դերասաններ էր ընտրում այդ ֆիլմի համար։ Հետո ինչ-որ մի քանի հոգի ընտրեցին, տարան քաստինգի։ Կաստինգ էլ է։ Այն ժամանակ էլ էին ասում կաստինգ։ Այն ժամանակ էլ էին, Մրավյանի ժամանակ, հա։ Հա, դա ես էի Մրավյանն էր։ Մեկի կաստինգը։ Բայց երբեք նա մտածում էր, որ հենց գյումրեցի, չէ՞, դերասաններ կընտրի։ Եվ նպատակը հենց դա է եղել, որ եկել է Գյումրու։ Այդ պատմությունը առասարակ բանարած է, մտածված է որպես իրանց ընտանիքի պատմություն։ То есть իրանց հետ կատարված մի քիչ նույնտեղ բարձա ֆիլմա, ինչ որ դեղ չաբազանսած է, ինչ որ մետը փոխած է, ինչ որ բաներ բան, տենց, բայց տենց վերջո իրանց ընտանիքի մասին ա եղել։ Թե ինքը ինչքանով էր ուզում դա որ լենականցի գյումրեցի լինեն, ես չգիտեմ, բայց ես այդ բարբարին շատ լավ դիրապետում եմ, իրանցից լավ դաժե մեկ-մեկ կարող ասեմ, սխալ ես ասում, էդի տենց չեն ասում, սենց են ասում, իրանց գյումրեցու բարբարը։ Հետո այնտեղ տարբերություն կա, Գյումրեցին մի քիչ ուրիշ տեսակ բան ունի, բարբար ունի, գեղացիները ավելի ուրիշ տեսակ, այնպես գացնա որ, հա, քաղաքի գյուղի տարբերություն կա, էլի, հետո Գյումրեցիք էլ բան են, չէ, դրանց ճորամախոս են, որտեղ բան ասի, լենականցից է, Գյումրից չէ, չէ, ասի, գեղացի է, բան է, չէ, բան է։ Իսկ մինչև այդ նկարահանման հրապարակում հանդիպելը դուք Մհեր Մկրտչյանին ճանաչում էիք, հանդիպել էիք, ճանաչում էիք։ Չէ, անձնապես չէ։ Եվ այսինքն հենց այդ նկարահանման հրապարակում հանդիպեցիք։ Այդտեղ ենք ծանոթացել, հետո ընկերություն բան։ Հենց Գյումրիում աշխատելու տարիներին հիմնեցիք հումորի տունը։ Հումորի եւ սատիրայի թատրոն։ Հումորի եւ սատիրայի թատրոնը։ Ուրեմն Երևանից եկել է, հերիք չէ։ Գյումրիում հումորի եւ սատիրայի թատրոն է հիմնում, ահա որ գյումրեցիները լեննագանցիկ ծիծաղեն։ Եվ 4 հոգով ենք, ես նո բարձա որ ես գեղարվեստական ղեկավար կազմակերպիչը նոն էի, հա, եւ համել խաղում էի, ու դաս մեր գրածն էր, առաջի գործը որ բեմադրեցի, դա մեր գրածը կոչվում էր Ուրախ Գյումրի։ Մենք 4 հոգով խաղում ենք։ Բայց մի խոսքով ես հետո գնացինք այս ժամանակ Տիկին Դոնարային քաղաքը։ Դոնարա Մկրտչյանը։ Դոնարա։ Քաղաքի առաջին քարտուղարը։ Այո, շատ։ Ու գիտես ինչ էստի ճարտում ես։ Ես քալող պատմություն եմ արդեն։ Հա, գնացինք այնտեղ, ասեցինք դե բանո, բան ենք ստեղծել, ուզում ենք որ գաք նայեք ձեր դաբրոն տակ։ Հիմա սա գոյատևելու է, պետականացնում եք, շտատ բան տալիս եք թե ոնց։ Ու բայց Դոնարանո մենակ չեկավ, սա ամբողջ այդ քաղքում քաղսովիտա կազմը։ Մենք դալիճ ենք վարձե մի հատ, շատ փոքր, բայց լավն էր։
e da ali cum xagatin că jurte ca naiecin, e tot domnul ăsta ce, întun vade. Este atât, banele cu dang. Carcavicea că dar anca peta cantadron, de statner, șenc, bantens. Canitari. De mi se vie crășajă. Mi se vie crășajă. Mi se vie crășajă, am nici ochi în șasfet. Ես դունուշ Միշևի քրաշաժը սկսել էի բանի բեմադրությունը, որ հիմա Սունդուկյանում են փորձում անել, Աղասի Այվազյան Պոլոզ Մուգուչի կշերք, դրա բան բեմադրությունն էի սկսել, իսկ արդեն բեմն էին սարքում, ես նույնիսկ համ էլ նկարչություններ էի արել, հագին դերասաններ էին բերել թատրոնից. Scăzit să fac bani, dar nu mă înțeleg. Am lucru gen, vei da, vei da, de bani. Lena canon, humoric, ha, cum, humoric, tu nec, bați, bani. Tu te sam vor cam asta, cam asta, da. Și tu gurte lurgeați. Lurgea, e scăzit, iar te în deri. Am aș la vagul de la Sandrin, de la primul ei, imot, ha, alu. Ho să ții că e crașa jit. Vorem, șa, șa, te rechiam că cortaneț, pohet, am vrea dar să pohăți. Men cu nec te saniu ți în cheneriți me că hosele. Ai este mai eu. Lăsăng? Sambelin, șatieri, ca în mod care sunt tari. Nah, vorbesc de rasan, vorbesc în vreo tatrone de rasan. E aveli materim, vor aveli materim alțeleg. Oțun, ciorstvaganiț, Sambelin Chină, Larisan, îmi șat sirele Larisan, îmi materii mei keruhiner, ca ne vor ieși cu se viraje șteng, e pe to arten aritamus în set, vor să ambele hete în keruțiune în anum tatronum, e men ca veli să țin în tanic nereu materimanal, ca ne vor hore în abramen, e pe ce șturnum, de la sanere sa mana pac veli mihai în tatrone așhatankov, e va veli meți așhatank, e va veli meți tăproț, anț numeng, tatroni așhatanki, ceto, havac velov, sanvelent stană. În keruțiune așa da jambane, în keruțiune ar ca vor dima. Sambeli Ankhum, ինչքան ես իրեն ճանաչում եմ, դաժան պահ եղել է 88-ի երկրաշարժը եւ 2012-ի արդեն վթարը, որ կյանքի ու մահու խնդիրը արդեն իրեն հետ տղաս պետի ծնվեր եւ Լարիսան էր իմ կողքին, որպես ոչ միայն ընկեր, որ հարազատ, ընտանիքի անդամ, որտեղ մեր ամուսնությունը եղավ Լարիսա եւ Սամվելի ձեռքով. Ասեմ, որ շատ շատերն էին Սամվելին ընկեր, շատ շատերն են իրենց համարում Սամվելին ընկեր, բայց երբ որ դաժան երկու պահ, երկու դաժան իրողություն, չկար ոչ մի ընկեր Սամվելի կողքին, որևէ մեկը չկար. Երկաշարժի օրը թատրոնում ես արդեն թատրոնում չէի, բնականաբար ես ֆիզարտակուրտի մեջ էի, իսկ գրաֆիկը թատրոնում էր, իսկ Սամվելը այդ պահին թատրոնում չի եղել, եղել է հումորի թատրոնում, որը ինքը հիմնել էր. Կար հումորի տուն, որի տնօրենը ինքն էր, գեղարտակ ղեկավարը ինքն էր, հիմնել էր այդ թատրոնը Գյումրիում, ինքը գյումրեցի չլինելով, այդ այդ տաղանդը մարդու, գյումրեցի չլինելով հրաշալի տիրապիտում էր ոչ լենական է, այլ Գյումրու բարբարին, գյումրեցների բարբարին, եւ կարողացավ հիմնել մի թատրոն, որը որ արդեն միջազգային համեմատում են Գաբրովոյի հումորի դպրոցի, հումորի թատրոնի հետ։ Մեկ օր առաջ երեխան իմ մոտ էր, եւ ես դժվար է ինձ այդ պահը հիշել, ոնց երեխային ես տվեցի Լարիսային, հիվանդացել էր երեխան կարմրուկով, եւ երբեք, ինչքան ես հիշում եմ Լարիսային, որտեղ բացին, որ աշխատում էր դպրոցում, նաև երաժշտական ուսումնարանում կոնցերտմեստր էր, երբեք այդ ժամին տանը չեն եղել, ոչ երեխան, ոչ Լարիսան, երևի այդ էր Աստված նախատեսել, թե Սամվելի, թե Լարիսայի համար, երեխայի հիվանդության պատճառով այդ օրը իրենք տանն էին, եւ եղավ այն, ինչ որ եղավ, չկարողացավ հաղթահարել. Ես ասեմ, որ ինչքան էլ որ ցույց է տալիս Սամվելը, որ դա հաղթահարել է, ես չեմ ճանաչում այն Սամվելին, որին իմացել եմ մինչև 88-ը։ Սունդուկյան թատրոնում հանդիպեցինք միջածկում Սամվելին, ինձ համար դա մի սարսափելի պահ էր, որ ես տեսա, թե Սամվելից ինչ է մնացել։ Մարդ, որը որ բեմում իր ավանդունը, գիտեք հիմա ցավա, երբ որ խոսում են Սամվել Սարգսյան դերասանի մասին, խոսում են ընդամենը սերիալներից, ցավա, ցավա, որովհետև մարդու կենսագրությունը դրել են մի կողմ, փակել են դա,
Որտեւ այսօր մենակ այդ մարդը զբաղված է սերիալում եւ քիչ-միջ մեր թատրոնում, քանի որ մի քիչ անցել ենք մյուզիկալային ժանրի եւ իրեն ձեռագիրը արդեն մեր թատրոնում երևում է։ Ես ասեմ, որ շատ էր սիրում Լարիսան Սամվելին, շատ-շատ։ Եվ առ այսօր Սամվելը չկարողանում իր տեղը գտնել, որտեւ բոլորի մեջ փնտրում է Լարիսա։ Գանք Երևան։ Ահա։ Վերադարձակ Երևան։ Քանի տարի Սունդուկյանի թատրոնում աշխատեցիք։ 8 տարի, թե ավել։ Շնու դիշում։ Բայց այդ տարիների ընթացքում դուք բավական ներկայացումներում ընդգրկված եք եւ հետաքրքիր կերպարներ ստեղծեցիք։ Ադը ենք պետք է գանք ավելի շուտ։ Այսինքն Խորիկը Խորեն Բաբկեն ինչ ասեց։ Давай варпет, ինքնիցս մեր варпет, ես իրան ասում եի բաժա։ Այս դավայ варпет, հավաքվի բրծավ մեր աքսորը Գյումրիում, վերադառնում ենք տուն Երևան։ Ասել ասեցի, քո համարի չկասի բաժա, աշնան կնստես, չեմ ադանդ կառնես, գնաս, ես դե երկու հատ տուն ունեմ, 5 տեղ աշխատում եմ, հումորի թատրոն ունեմ, այնտեղ դասավանդում եմ, այնտեղ ես իմի չեմ անում, բան, ման ասել, լավ, դու գնա, ես կգամ։ Այնել երկրաշարժն ավելի շուտ եկավ։ Երևի մի 10 օր առաջ էր, որ այդ խոսում ենք։ Ես արդեն սկսել էի զբաղվել այդ բանով, որ արդեն մնաս բարով բանում, այլ տենց վերջում մի խուրջինով վերադարձա։ Այսօր ունեք դուստր, որդի, ինչպիսի հա՞, թոր, դե տղաս ընտանիք ունի, կինը, երեխեն, մաման, իր մայրն էլ իրանց հետ ապրում, տոյս իմ առաջի կինն ա եղել դա։ Երկրորդ։ Նա առաջին։ Ես միշտ լեննական գնալս արդեն բան էի։ Արդեն ամուսնացած։ Նա անես մի շաբաթով ինչ որ ամուսնացած է։ Դե որովհետեւ ես որ լեննական բան արեցինք, այս ֆիկտիվ ինչ որ տես բաներ, հիմա դա չեմ ուզում խորանալ։ Իսկ տղայի հետ կապը սերտ է։ Հերագիր եկա, որ բանը տղայս ունեցա Թիվլիզում։ Այդ տղաս ինքն է ավելի շատ զբաղված լինում, որովհետև հաճախ ստեղ չի լինում, դե զինվորականը անդրադ ինչ որ գնում տարբեր երկրներ, հիմնականում Ռուսաստան, ինչ որ բան, ինչ որ բաներ է տանում վերում։ Իսկ աղջիկա հետ կապը։ Աղջիկա հետ էլ նայել է իր համար աշխատում, այսինքն հենց հաճախ չի որ հանդիպում ենք, դեպքից դեպք, այսինքն ծննդյան օրը, նոր տարում ինչ որ կամ այսպես բաներ, այնպես որ այն չի որ Նայլան էս լուրջ աղջիկա, մի քանի հատ լեզու գիտի, տարօրինակ լեզուների հատ թերապետում։ Չինարեն, մինարեն, ու՞մ է պետք Երևանում չինարեն, ես չգիտեմ։ Ես կարծում բոլորն է այսօր չինարեն։ Ապագայի լեզուն է։ Հա։ Լսենք տղային ձեր պատմությունները պատմել ձեր մասին։ Պաո։ Դուք լի եք անակնկալներով։ Ընդհանրապես աշխարհ մեր այդպես մարդ չունի կա, որ թերություն ընդհանրապես չունենա, ունի, բայց դա մեր գաղտնիքներն է, չենք ասի մենք ձեզ դրա մասին։ Եթե ինքը սկսում է քեֆ անել, դա պետք է սաղ աշխարհը քեֆ անի իր հետ։ Ես սովորում եմ Ռուսաստանի Դաշնությունում եւ տարին մեկ անգամ էլ ստացվում, որ գալիս ենք Հայաստան, որտեղ արձակուրդ էր։ Եվ դες 4 տարի չենք եղել գրեթե Հայաստանում, հետո եկանք վերջապես եւ իմ ծնունդյան օրն էր, քանի որ դες 4 տարի ընդհանրապես չենք արել Հայաստանում, ինքը որոշեց, որ այդ ծնունդը պետք է ինչ-որ ուրիշ ձև լինի։ Մենք ապրում ենք մեկ սենյականած բնակարանում, փոքր էր էլի շատ։ Ու հավաքվել էր մոտ մի 15-20 հոգի։ Ու ինքը բերեց երաժիշտներին մեկ սենյականած բնակարան։ Պատկերացրեք, բալկոնում նստած են սինթեզատորով եւ ջութակով բալկոնում։ Ներսը քեֆ են անում։ Շատ շատ լավ անցավ, մինչեւ հիմա այն բոլոր ընկերներս, բոլոր այդ մասնակիցներով այդ օրը եղել են, հիշում են, շատ ջերմ եւ անմոռանալի մի բան է դա։ 90 երևի 1 կամ 2 թիվներ, ինքը ուներ մի հատ մեքենա, կարմիր գույնի 03 էր, որի անունը Բույան էր, ինքն էր իհարկե դրել։ Գիտեք ոնց, եթե հիշեք, չեմ հիշեք թե չեք հիշի, այն Կադիլակի զնակով այս դեմը, այսպես սև հետևի ինչ-որ ռեշոտկաներով, ինքը այսպես քաղաքով որ մարել գալի, պետք է առանձնանա, միշտ ինքը պետք է առանձնանա այդ տիպաստա։ Նորքից իջնում ենք, այսպես երկուսով, ու պայտակերպի շատ արագ էինք իջնում, աչ պիտի թեքվենք, աչ թեքվեցինք, ու նա ստացել որ մեր մեքենան սենց երկուակի վրա կսկսեց գնալ,
երկու ակի վրա գնաց, հետո ընկավ աչքոմի վրա, էլի մի քիչ ավելի քիչ երկրորդ ակի վրա գնաց ու դզվեց։ Բնականաբար ինքս վախեցա, դա մոտ 13-13 տարեկան էի, շատ վախեցա, ասես նայես ինձ աչքերով, ինքս ասես յուհու, ասես մի հատ բանից, ոնց որ տենզել պետք լիներ։ Ինչ ես մտածում, բայց ինքն էլ էի վախեցել։ Բայց այդ պահ այդ յուհուն իրա, այսպես ասած, սախ շտկեց, ես ինձ հա դեմ երևի տես պետք լիներ։ Հայտարարություն, այո։ Բայց վախեցաք իսկապես թե չէ։ Ինչը։ Հիշում եք այս պատմությունը։ Դու շատ եմ հիշում, ես անգամ դու պատմություններ աղել։ Լավ, իսկ այսօր դերասան Սամվել Սարգսյանը ինչ կուզենար, ինչ դեր խաղար կամ ինչով զբաղվեր։ Այսօրվա ձեր ծրագրերի մասին, այսինքն։ Այսօրվա իմ ծրագրերը դից, քանի որ ես ոչ մի թատրոնում չեմ աշխատում, այսինքն ցանկություն էլ չունեմ։ Ինչ որ մի թատրոնում գնաց կարող ունեմ, այտենց, բայց ինչ որ։ Իսկ դեր, որ կուզենայիք խաղալ։ Դե հիմա ես գիտեմ ինչ եմ ուզում, բայց դա թողեք էլ գաղտնիք մնա։ Ես միշտ էլ ուզեցել եմ ինչ որ կոնկրետ դերեր կային, որ ես ուզում էի, այտենց չստացվեց, այտենց էլ։ Հետո ինչքան այ դերերից ոչ մեկը չստացվեց։ Չէ, որոշները ստացվեցին։ Օրինակ ես չգիտեի, որ դա ուզում եմ խաղալ, բայց հետո որ սկսեցինք փորձել, ես զգացի, որ շատ եմ ուզում դա խաղալ։ Ինչ դերեր։ Կիպլինգի Մաուգլին։ Այո։ Որովհետև ինչ որ վախենալու բաներ կա։ Ես ճիշտ ասած հիմա քանի որ անցել է արդեն, ես բարձրությունից վախենում եմ։ Ես դա ստիպված եմ ինչ-որն ամենա կրիշի տակից թռնել, պարան։ Գիշերները գալի պարապում է, որ իմ հետ հաղթարեմ այդ բանը, զգացմունքը, վախի, որովհետև շատ սարսափելի գործ է, խորեններ բեմադրել էր Աբրամյան Լեննականում։ Ինչ ասես, անում ենք մի խոսք։ Այսինքն այսօր էլ կան դերեր, որոնց մասին երազում եք, բայց լուր։ Ես ուզեցի, չէ՞ դեմ այդպես եկամարտ ենք արդեն, ինչ գաղտնիկներ պետք է գալի։ Դե նոր ասացի։ Ես գաղտնիկ ունեմ այդպես։ Նոր ասացի։ Թաքուն երազանք ունեմ։ Հատկապես թաքուն երազանք։ Թաքուն երազանք, լավ։ Կանեմ ուզեցել խաղալ այդ Մոնրոստան։ Սիրան Ադբերժակ։ Միշտ ուզեցել, միշտ նայել եմ, միշտ եղել են ֆիլմեր տարբեր դերակատարներով, բան սխալ են խաղում, այդ դերը տենց չեն խաղում, սխալ է։ Դրանը սպասենք Սիրան Ադբերժակին, հա։ Ջան, ես թարգմանել եմ։ Ով էր խաղում վերջերս Սիրանը։ Այն ֆրանսիացին Դեպարդյեն է խաղացել։ Դեպարդյեի ֆիլմը ես թարգմանել եմ, ասենք իր տեղը ես խոսացել եմ հայերեն։ Մնում է խաղալը։ Ասում են շատ լավ է, հետո ես իրան սխալ հանեցի։ Որովհետև վերջի մոնոլոգը ամենակարևոր մոնոլոգներից է, բայց սրանք վերցրեց էին նկարը, որ ինչ-որ բռնը կրճատել էին, ոնց կա իրավունք ունես, դու բռնես այդ եկամարտու բանը, տեքստը կրճատես։ Ու ես ինքը լրիվ անգիր ասում էի, չէր համընկնում անընդհատ իր ասածը իմ ասածի հետ, որ նստած աղոշնիկները, բայց ժղայնացել է, հարցակվեց իմ դրանց վրա։ Ասի մինչ ղայնացեք, դες իրանք նկարել են, մեկ մեղավոր չեն։ Ահա, մինչև հաջորդ դերը մենք արդեն պետք է այս պահին ավարտենք մեր ժամանակը լրացավ։ Վերջին փոքրիկ հարցը, ինչ կցանկանայիք ինքներդ ձեզ։ Ես կցանկանայի առողջություն, ես արդեն համարի ոնց որ միշտ մարդու մասին խոսած էի, առողջություն։ Երրորդ դեպքով։ Երջանիկ լինել, բանելի նպատակների տիրագործում լինի, բան ուզեցածը դերերը խաղակ։ Ահա։ Այտենց։ Սա արդեն կենացի նման մի բան դարձավ։ Շնորհակալություն, որ եկաք։ Շնորհակալ եմ, որ լավ եկաք։ Սիրելի հեռուստատեսող, ավարտում ենք այսօրվա ծրագիրը։ Շնորհակալություն նաև հանդիսատեսին։ Հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում էր սիրված դերասան Սամվել Սարգսյանը, կհանդիպենք։